Երկչույի Եվա Ռիվասը Instagram-ի էջում նոր լուսանկար է հրապարակել, որին կես գրառում է արել իր 33-ամյակի առիթով։ Վերջերս Եվան նաև ոճային կտրուկ փոփոխություն է արել, որից հետո նրան միանգամից ճանաչել է դժվար է։ Իմ ծննդյան օրը միշտ գրում էի, որ դեռ չեմ մեծացել, անհասկանալի է, թե երբ և ինչպես կմեծանամ կամ առհասարակ կմեծանամ, թե ոչ։ Չգիտեմ դա ինչպես և ինչու եղավ։ Արդեն 1 ամիս է փորձում եմ ինձ համոզել, որ դեռ չեմ մեծացել, բայց արդեն ինքս ինձ չեմ հավատում։ Չի ստացվում լինել այն նույն հիմ մարիկ ուրախ աղջիկը, ինչպիսին առաջ էի, ուրիշը, վերջապես մեծ եմ, անվերադարձ, լուսանկարը մակագրել է երկչուհին։